Մեր սիրելի Գոհար, ձեր անձնականը ամբողջովին թառած է, սիրելի Գոհար, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գոհար, եւ կլինի անձնական երջանկություն եւ կլինի հաջողություն։ Ձեր վրա մեծ կախարդանք կար, շատ ուժեղ կախարդանք կար, սիրելի Գոհար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Տիգրան, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 21 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, ձեր վրա կա տոհմական անեծք։ Ճիշտ է, դուք դեռ երիտասարդ եք, բայց իմացեք, քանի շուտ է այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որովհետև այս տոհմական անեծքը ձեր կյանքի բոլոր ոլորտները փակելու է, ձեզ կանգնեցնելու է դժվարությունների ու խնդիրների առաջ։ Անպայման դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Տիգրան, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այո, ես մաքրման աշխատանքներ կատարում եմ, ես հիվանդների հետ աշխատում եմ, ես երեխաների վախերը մաքրում եմ, այո, սիրելիներս, ես նման գործողություններ նույնպես կատարում եմ։ Շնորհակալ եմ։ Անի, 19 տարեկան, անձնական։ Անի, 19 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր անձնականը փակված է։ Ձեր կյանքի մեջ պետք է լիներ երջանկություն, այս նեգատիվը ձեր երջանկությունը փակեց։ Այժմ դեպրեսիա է, խնդիրներ ու պրոբլեմներ է։ Սիրելի Անի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նեգատիվը այս գիշերը ձեր վրայից մաքրեք եւ դուք կլինեք եւ երջանիկ, եւ կլինեք անձնական հաջողություններ կունենաք, ֆինանսական հաջողություններ կունենաք։ Փակեցին ձեր անձնականը, սիրելի Անի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների հետ կապված։ Աղվան, 70 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աղվանի համար։ Սիրելի Աղվան, ձեր առողջական խնդիրը դա թուղթ ու գիրն է բերել, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում, ոչ միայն պետք է կատարեք բժշկի ցուցումները, նաև պետք է դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի արդյունավետ բուժում։ Քանի կա այս նեգատիվը, բուժումը արդյունքներ չի տա։ Սիրելի Աղվան, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Հերմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ընդհանրապես դուք ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Հերմինե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Տիգրան, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 21 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, սկզբից ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, հաղթանակ, հետագայում նաև անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Սեյրան, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեյրանի համար։ Սեյրան, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Սեյրան, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր և հայրական անձն է փակված, և մայրական անձն է փակված, դրա պատճառով է ձեր անձնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի երջանկություն, որովհետև դուք քանի գնում, այնքան քաոսի մեջ եք գնում, սիրելի Սեյրան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Սոֆի, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոֆիի համար։ Սոֆի, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Սոֆի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Սոֆի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Գայանե, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Տիգրան, 41 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 41 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Տիգրան, խնդիրներ կան, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք, առաջ շարժվեք, և դուք այդ խնդիրների, դժվարությունների ժամանակահատվածը կասնեք և դուրս կգաք այդ խնդիրներից, պրոբլեմներից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Շնորհակալ եմ, Ժենյա, 76 տարեկան։ Տեսնենք ձեր ոտքի խնդիրը ինչպես կլուծվի։ Ժենյա, 76 տարեկան։ Կլինի լավացում, կլինի ապաքինում, անպայման, անպայման բժիշկների ցուցումները կատարեք, կկարողանաք այդ խնդրից, այդ բարդությունից ազատվել։ Կլինի ապաքինում, բայց պետք է բժիշկների ցուցումները կատարեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Հասմիկ, 21 տարեկան, ապագա։ Հասմիկ, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Սիրելի Հասմիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Հասմիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հասմիկ, 39 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ, 39 տարեկան, ապագա։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, կա խնդիրներ ֆինանսական ոլորտում, գիտեք ինչ, կան խնդիրներ, բայց մի վախեցեք, ձեզ ապագայում և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում սպասվում է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Հեղինե, 42 տարեկան, առողջական։ Հեղինե, 42 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հեղինեի համար։ Սիրելի Հեղինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը բերեց, ձեզ կանգնեցրել է նման առողջական խնդրի առաջ, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Սիրելի Հեղինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն, և կլինի լավացում։ Ձեր հիմնական առողջական խնդիրը ձեր վրա կատարված թուղթուգիրն է, շատ ուժեղ մագիա է, սիրելիս։ Անհապաղ դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր բուժումը արդյունավետ լինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նվարդ, Նվարդ, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նվարդի համար։ Նվարդ, 21 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Նվարդ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր և անձնականը, փակում է և ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Անչափահասներին չեմ նայում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գուրգեն, 22 տարեկան, ընդհանուր։ Գուրգեն, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Գուրգեն, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է ձեր անձնականը, փակում է ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս իրավիճակից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարիամ, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Մարիամ, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Մարիամ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Մարիամ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Երջանկություն ես ցույց տալիս, սիրելի Մարիամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Հերմինե, 39 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 39 տարեկան, անձնական։ Սիրելի Հերմինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք, սիրելի Հերմինե, այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով, հաջողություններով դուրս եք գալիս։ Աննա, 54 տարեկան, ընդհանուր։ Աննա, 54 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Աննա, բայց իմացեք, այդ խնդիրները, այդ դժվարությունները ժամանակավոր են, հաջողություն է լինելու և ձեր անձնական ոլորտում, և ձեր գործնական ոլորտում։ Դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, սիրելի Աննա։ Գայանե, 59 տարեկան, ապագա։ Գայանե, 59 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Կա բարդություններ, կա դժվարություններ, սիրելի Գայանե, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են, դուք հաղթանակով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից դուրս եք գալիս, սիրելի Գայանե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ասիա, 27 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ասիայի համար։ Ասիա, 27 տարեկան։ Սիրելի Ասիա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ամեն ինչ, փակում է հաջողություն, փակում է երջանկություն, որը փակում է, խաթարում է ձեզ երջանիկ լինել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Սերժ, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սերժի համար։ Սերժ, 21 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Սերժ, ձեր վրա կա տոհմական անեծք, ընդհանուր ամեն ինչ փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Սերժ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նարա, 44 տարեկան, անձնական։ Նարա, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նարա։ Գիտեք ինչ, սիրելի Նարա, կա խնդիրներ և անձնական դժվարություն, և մի քիչ ֆինանսական խնդիրներ, բայց մի վախեցեք։ Եթե խնդիրները կա, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, այդ բարդություններից ու դժվարություններից ազատվում եք։ Վահան, 47 տարեկան, ընդհանուր։ Վահան, 47 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վահանի համար։ Սիրելի Վահան, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռիտա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռիտայի համար։ Ռիտա, անձնական։ Ռիտա, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Ռիտա, ձեր անձնական ոլորտում, գիտեք ինչ, կա խնդիրներ, կա դժվարություններ, Եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում, բայց մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք այդ բարդություններից, այդ խնդիրներից կամաց-կամաց դուրս եք գալիս, արդեն դուրս գալը մոտ է, երջանկությունն է լինում եւ անձնական ոլորտում, հաջողություն է լինում նաեւ ձեր ֆինանսական ոլորտում։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ շատ-շատ, շնորհակալ եմ։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Ռուբեն, 20 տարեկան, անձնական։ Ռուբեն, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուբենի համար։ Ռուբեն, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Ռուբեն, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր մայրական ազգը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ռուբեն, եւ կլինի հաջողություն, եւ կլինի երջանկություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է, սիրելի Ռուբեն։ Ալա, 44 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալայի համար։ Ալա, 44 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Ալա, սիրելի Ալա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ամեն ինչ փակված է, ձեր երազանքները ամբողջովին փակված է, եւ անձնական ոլորտ չկա, եւ գործնական ոլորտ չկա։ Սիրելի Ալա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Սուզի Էդգար, ամուսնություն կլինի, թե ոչ։ Սուզի Էդգար, ամուսնություն կլինի, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Սուզի, սիրելի Էդգար, բայց կլինի ամուսնություն։ Ճիշտ է, որոշակի խնդիրներ կա, բայց ամուսնություն կլինի, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում։ Սիրելի Սուզի, սիրելի Էդգար, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտերի, ձեր նվերների համար։ Հերմինե, 22 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 22 տարեկան, անձնական։ Կա դժվարություններ, սիրելի Հերմինե, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Հերմինե, ձեր երազանք նպատակը կատարվելու է։ Արտյոմ, 23 տարեկան, ուսում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Արտյոմ, 23 տարեկան, ուսում։ Կլինի խնդիրներ, սիրելի Արտյոմ, կլինի բարդություններ, կլինի դժվարություններ, ձեր ուսման պրոցեսում, ձեր ուսման ժամանակահատվածում, բայց լավ է լինելու վերջնական արդյունքը։ Այն ուսումն ու այն կրթությունը, այն մասնագիտությունը, որ դուք ցանկանում եք, դուք կկարողանաք ձեռք բերել։ Ճիշտ է, որոշակի բարդություններ ցույց է տալիս, բայց վերջնական արդյունքը լինելու է լավ կրթություն, լավ մասնագիտություն։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Անահիտ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր եկա, պրոբլեմ եկա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Լիդա, 40 տարեկան, երբ կլինի ձեր հաջողության ժամանակահատվածը։ Լիդա, 40 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիդայի համար։ Լիդա, երբ կլինի ձեր հաջողությունը, կբացվի արդյոք ձեր հաջողությունը։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիդայի համար։ Գիտեք ինչ, սիրելի Լիդա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր հաջողության ժամանակահատվածը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձեր այս մութ խավարը վերածեք ցերեկվա։ Ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ փակում է, սիրելիս։ Քանի այս նեգատիվը կա, չեմ տեսնում, որ լավ բաներ կլինի։ Անհապաղ դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Բալասան, 42 տարեկան, աշխատանք։ Բալասան, 42 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Բալասանին։ Սիրելի Բալասան, կա խնդիրներ։ Սիրելի Բալասան, ձեր վրա թուղթ ու գիր կա, որը փակում է ձեր ֆինանսականը, փակում է ձեր հաջողության ընթացքը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր և աշխատանք կլինի, և ֆինանսական հաջողություն կլինի։ Այդ նեգատիվը ձեր հաջողության ճանապարհը ամբողջովին փակում է, սիրելի Բալասան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռաֆայել, 21 տարեկան, անձնական։ Ռաֆայել, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռաֆայելի համար։ Սիրելի Ռաֆայել, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ էլ որ ունեք, սիրելի Ռաֆայել, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ։ Արտակ, 34 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտակի համար։ Արտակ, 34 տարեկան։ Սիրելի Արտակ, ցույց է տալիս, որ ձեր կյանքում սպասում է երջանկություն, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, և գործնական ոլորտում է լինելու հաջողություն, սիրելի Արտակ։ Ձեզանից էլ աչքալուսանք եմ սպասում։ Եթե խնդիր եկա, պրոբլեմ եկա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սարգիս, 26 տարեկան, անձնական։ Սարգիս, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սիրելի Սարգիս, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Սարգիս, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Մայրամ, 49 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մայրամի համար։ Մայրամ, անձնական։ Սիրելի Մայրամ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Ալխաս 20 տարեկան ապագա։ Ալխաս 20 տարեկան ապագա, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա դժվարություններ, սիրելի Ալխաս, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, սիրելի Ալխաս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Միլենա, 30 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Միլենայի համար։ Կա դժվարություններ, սիրելի Միլենա, բայց այդ դժվարությունները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Արարատ, 42 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արարատի համար։ Արարատ, 42 տարեկան, առողջական։ Սիրելի Արարատ, ձեր վրա կա թուղթուկից, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր առողջականը կախված է հենց այս նեգատիվից։ Սիրելի Արարատ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի լավացում, նոր կլինի առողջացում։ Կարեն, 26 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարենի համար։ Կարեն, 26 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Կարեն, սիրելի Կարեն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա սիրային մագիա, որը ամեն ինչ փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Միլենա, 30 տարեկան, անձնական։ Միլենա, 30 տարեկան, անձնական։ Կա բարդություններ, սիրելի Միլենա, և անձնական, և գործնական ոլորտում կա բարդություններ։ Գիտեք ինչ, սիրելի Միլենա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականն էլ է փակված, ձեր գործնականն էլ է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, սիրելիներս։ Մանան, 38 տարեկան, ապագա։ Մանան, 38 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանանի համար։ Սիրելի Մանան, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր ապագան կանգնած է փակուղու առաջ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Այս մագիան, այս կախարդանքը ամեն ինչ փակում է։ Գեղեցիկ 36 տարեկան, ինչ է սպասվում։ Գեղեցիկ 36 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի գեղեցիկ, հաջողություն է սպասում և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, ինչ նպատակներ որ ունեք, ձեր նպատակները կատարվելու են։ Հաջողություն է սպասում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շնորհակալ եմ։ Տաթևիկ, 41 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տաթևիկի համար։ Սիրելի Տաթևիկ, հաջողություն է ցույց տալիս։ Եվ անձնական ոլորտում է ցույց տալիս հաջողություն, և գործնական ոլորտում է ցույց տալիս հաջողություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Տաթևիկ, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետայի համար։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Սվետա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից։ Ձեր վրա թուղթ ու գիր կա, սիրելի Սվետլանա, որը փակում է ձեր անձնական երջանկությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Քրիստինե, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Քրիստինե, 36 տարեկան։ Սիրելի Քրիստինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք էլ նպատակ որ դուք ունեք, սիրելի Քրիստինե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Լուսինե, 50 տարեկան, ինչ է սպասվում։ Լուսինե, 50 տարեկան, ինչ է սպասվում։ Կա խնդիրներ, սիրելի Լուսինե։ Սիրելի Լուսինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ քանդում է։ Եվ քան է գնում, այս քաոսային իրավիճակը ավելի է շատանալու։ Սիրելի Լուսինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք, դուրս եկեք այս նեգատիվից, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լուսինե, որպեսզի լինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Աննա, 33 տարեկան, ապագա։ Աննա, 33 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Աննա, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ամեն ինչ փակում է։ դուք ոչ թե առաջ եք գնում, այլ ընդհակառակը, հետընթաց է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս տոմական անեծքը ձեր վրայից մաքրեք, սիրելի Աննա, եւ ձեր կյանքի ոլորտները կլինեն հաջող, կլինեք ուրախ, կլինեք երջանիկ։ Ամեն ինչ փակված է։ Ամեն ինչ փակված է, սիրելի Աննա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այսօր ավարտելու եմ իմ ուղիղ եթերը, սիրելիներս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նվեր 40 տարեկան, երեխա կունենա թե ոչ։ Նվեր 40 տարեկան, երեխա կունենա թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Նվեր։ Կա որոշակի խնդիրներ, հնարավոր է և բժիշկների միջամտություն լինի, բայց դուք երեխա կունենաք։ Կլինի, դուք երեխա կունենաք, սիրելի Նվեր, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Այսօր, սիրելիներս, ավարտում եմ, ում որ չկարողացա հարցերին պատասխանել, կարող եք դիմել հաջորդ շաբաթ կիրակի, նորից լինելու է ուղիղ եթերներ։ Այսքանը, հաջողություն, ցտեսություն։